Այս տարի Մոսկվայի նոր իշխանությունը որոշեց մայրաքաղաքին տոնական տեսք հաղորդել համեմատաբար ավելի վաղ, նոյեմբերի 25-ից սկսած։ Ընդհանուր առմամբ արդեն քաղաքի կենտրոնը զարդարում է 70-ից ավել տոնածառ, անցած տարվա 20-ի փոխարեն։ Իսկ Ռուսաստանի գլխավոր Եղևնին, որին բախտ է վիճակվել զարդարելու Կրեմլի տարածքը, ունի 35 մետր բարձրություն և 7 տոննա քաշ, և ամբողջ շուքով պատրաստ կլինի ներկայանալու արդեն մի քանի օր անց։ Մայրաքաղաքի տոնական ձևավորումն այս տարի վստահվել է բացառապես երիտասարդ դիզայներներին, ովքեր փորձել են ամանորյա հեքիաթը մոսկվացիներին մատուցել առավել վառ ու կենդանի գույներով։ Մտահղացումը կարծես հաջողվել է, քանի որ օր-օրի քաղաքը ավելի է պայծառանում լուսային նորաձև լուծումների շնորհիվ։ Այն իր վերջնական տոնական տեսքը կստանա դեկտեմբերի 24-ին, երբ հեռավոր Լապլանդիայից մայրաքաղաքը կժամանեն ամանորի ամենասպասված հյուրերը՝ ձմեռպապն ու դյունանուշը։ Նշենք, որ մայրաքաղաքում անցկացվելու է 2000-ից ավել տոնական միջոցառում։ Ի դեպ, Մոսկվայի քաղաքապետարանն արդեն հայտարարել է, որ կարիքավոր ընտանիքներում մեծացող երեխաների մեծ մասը հնարավորություն կունենա մասնակցել ամանորյա ժամանցային միջոցառումներին անվճար։ Իսկ մինչ այդ Մոսկվայում մեծ ոգևորությամբ պատրաստվում են ձմեռային արձակուրդների անցկացմանը, որոնք կձգվեն ամբողջ 10 օր։ Լարված ու խելայեղ ռիթմով աշխատող մեգապոլիսի բնակիչների համար այժմ լավագույն ժամանակահատվածն է մի կարգին հանգստանալու ու լիցքաթափվելու։ Այսպիսով Կարմիր հրապարակում արդեն գործում է մոսկվացիների ամենասիրելի սահադաշտը, իսկ Գորկու անվան զբոսայգում շուտով բացվելու է Եվրոպայի ամենամեծ սառցե հրապարակը՝ 15,000 քառակուսի մետր չափսերով։ Այս օրերին առանձնակի իրարանցում է նաև տուրիստական գործակալություններում, որոնք ժամ առ ժամ բարձրացնում են ավիատոմսերի և տուրփաթեթների գները, սակայն միևնույն է, պահանջարկը չի նվազում։ Նոր տարի սեփական հարկի տակ դիմավորելու և անցկացնելու ավանդույթն արդեն կարծես կորցնում է իր արդիականությունը, քանի որ ռուսաստանցիների 30%-ից ավելին երազում է ամանորն անցկացնել արտասահմանում, սակայն նրանցից ընդամենը 2%-ն ունի նման հնարավորություն։ Ըստ վիճակագրության, ռուսաստանցիների 47%-ն ամանորյա տոներն անցկացնելու է տանը։ Անցած տարվա համեմատ ցուցանիշը ցածր է 9%-ով, և մասնագետները հավատացնում են, որ դա արդյունքն ու ապացույցն է Ռուսաստանում տնտեսական ճգնաժամի հաղթահարման։ Տոների ժամանակահատվածը աշխատանքային է լինելու յուրաքանչյուր 10-րդ ռուսաստանցու համար, իսկ նրանք, ովքեր ցանկանում են ճանապարհորդել ու հանգստանալ, ստիպված կլինեն բարձի տակից դուրս բերել իրենց ամբողջ խնայողությունը։ Սեզոնի ամենապահանջված ուղղությունը Եգիպտոսն է, որը չնայած տուրիզմի շուկայում կորցրած դիրքերին այս օրերին նույնպես բարձրացել է գները 2-ից 3 անգամ։ Ընդհանրապես հունվարին կազմակերպվող հանգիստը, ինչպես կարծում է մեր զրուցակիցը, միանշանակ հարուստներին յուրահատուկ հաճույք է։ Սակայն մոսկովյան մռայլ ու խոնավ եղանակից մի քանի օրով կտրվելու համար, այնուամենայնիվ, ռուսաստանցիները պատրաստ են վճարել։ Ռուսաստանի քաղաքացիների ռուսների մոտ ճանապարհորդելու նյարդը շատ ավելի զարգացած է։ Նրանք իրենց շատ ավելի առօրյա պահանջներից կզրկեն միայն մի երնպատակի համար, որ տարեկան մեկ կամ երկու անգամ ամենաքիչը մեկնեն որևէ միտեղ ճանապարհորդելու կամ հանգստանալու, ինչը միջև հիմա առանձնապես չի զգացվում մեր հայրենակիցների մոտ։ Մերոնք տուն են սարկում, մեքենա են առնում և մի շարք այդպիսի պատմություններ հավորման են դնում ձմերվա համար, բայց ճանապարհորդելը, սա կարծեմ, թե 4-րդ, 5-րդ, 6-րդ հաճույքն է։ Թուրքական հանգստավայրերը վերջին 2 տարիներին նույնպես զիջել են դիրքերը, նշում է Անտոնյանը, քանի որ Թուրքիան իր այդքան հայտնի ու սիրելի all-inclusive սպասարկումը հասցրել է ամնացածր ցուցանիշներին։ Փոխարենը արդիական են դառնում Թայլանդը, Դոմինիկյան Հանրապետությունը, Իսրայելը և Արաբական Էմիրությունները։ Այս ուղությունները, ինչպես նաև Ֆրանսիան, ամենանախընտրելին են հանգստի պատրաստվող մոսկվայաբնակ հայերի համար։ Այն հարցին, թե արդյոք ոչ ոք չի ցանկանում անցկացնել իր ձմեռային հանգիստը հայկական ծաղկաձորում, մեր ցուցակիցն ասում է, որ նման մասսայական տենդենց դեռևս չի նկատվում։ Եթե կարելի է մեկնել 2 շաբաթով Անդորա կամ Սլովենիա կամ Սլովակիա և վճարել 2 անգամ ավելի քիչ, քան թե նույն օրակ ճանապարհորդությունը Հայաստան, մարդիկ ընտրում են մյուս տարբերակ։ Սա հարցի ես մյուս կողմն է։ Եվ որքան ես հասկանում եմ, Հայաստանի մասնավորապես ծաղկազորի հյուրանոցների բազան տեղի շուկային հազիվ է հերիքում։
Կարծիքի ուսումնասիրման համար Ռուսաստանյան կենտրոնում պարզել են, որ միջին վիճակագրական ռուս քաղաքացին ամանորյա տոնակատարություններին տրամադրել է 17,000 ռուբլի, որից միայն 9,200 ռուբլին ծախսելու են նվերների գնման վրա։ Մնացած գումարը ռուսաստանցիները պետք է հնարամտություն ունենան բաժանելու տոնական սեղան և ժամանց կազմակերպելու վրա։ Նշված գումարը խելամտորեն ծախսելու համար իրոք պահանջվում է հնարամտություն, քանի որ Ռուսաստանում պաշտոնապես գրանցված միջին աշխատավարձի չափսը 20-23,000 ռուբլի է։ Իդեպ, թիվը չի վերաբերվում ռուսաստանյան հեռավոր շրջաններին ու նահանգներին, որտեղ ցուցանիշն ավելի ցածր է։ Եվ չնայած այդ վիճակագրության ոչ այնքան պայծառ պատկերին, ամանորյա գնումներն արդեն հունի մեջ են։ Մոսկվայում բացվել և գործում են 3,000-ից ավել ժամանակավոր տոնավաճառ, իսկ մեծաթիվ սուպերմարկետներն ու առևտրային կենտրոնները կազմ ու պատրաստ են բավարարելու ցանկացած ճաշակի ու գրպանի պահանջ։ Увеличен ассортимент новогодних игрушек в этом году. Այս տարի մեծացրել ենք հատկապես ամանորյա խաղալիքների և զարդարանքների, ինչպես նաև փաթեթավորված զամբյուղների տեսականին, քանի որ կա պահանջարկ։ Պետք է նշել նաև, որ այս տարի մեր խանութում նոր տարվա ապրանքների վաճառքը սկսել ենք համեմատաբար ավելի վաղ, նոյեմբերի 1-ից, նույնպես գնալով գնորդների պահանջին ընդառաջ։ Նովագոդնի պադարկի, նովագոդնի տավարը ուժե գետս 1 նոյեմբրյա։ Ինչ վերաբերվում է նվերներին, մոսկվացիների մեծ մասը ցանկանում է տոնածառի տակ գտնել գումար, ճանապարհորդություն և համակարգիչ, սակայն հարցվողների 55%-ը իրականում պատրաստվում է նվիրել կոսմետիկ միջոցներ, շոկոլադ և խմիչք։ Այս հատվածում պետք է նշել նաև, որ նոր տարվան ընդառաջ արվող գնումներն ու նախապատրաստվող ամանորյա սեղանը ռուսների մոտ ոչ մի ընդհանրություն չունեն հայկական ճոխ ու ծանրաբեռնված ամանորյա գրաֆիկի հետ։ Այստեղ մի քանի հարկանի սեղանների փոխարեն բարձր տրամադրության համար պատասխանատու են առատ խմիչքը, երաժշտությունն ու լիցքաթափվելու անզուսպ ցանկությունը։ Երիտասարդ ռուսաստանցիներից շատերը չեն պատրաստվում ամանորը դիմավորել տանը հեռուստացույցի մոտ, և նրանք, ովքեր նախընտրում են նոր տարին դիմավորել Կուբային մթնոլորտում, ստիպված կլինեն զոհաբերել 3,000-ից 8,000 ռուբլի։ Մոսկվայում 700-ից ավել ռեստորան և գիշերային ակումբ են աշխատելու նոր տարվա գիշերը։ Բերոիշյալ գնի մեջ որոշ տեղերում մտնում է մի քանի կոկտեյլ կամ սառը խորտիկ, որոշ տեղերում լիարժեք տոնական սեղան և նույնիսկ նվերներ, իսկ որոշ տեղերում էլ դա ընդամենը մուտքի արժեքն է։ Եվ չնայած գումարի զգալի չափին, ժամանցի կենտրոնները նշում են, որ բոլոր տոմսերն արդեն սպառված են և երիտասարդներին սպասվում է անմոռանալի ամանորյա գիշեր։ Тут будет вечеринка добрая, да. Потому что Аманория гишере այստեղ կլինի բարի երեկույթ, քանի որ նոր տարին բարիտոն է։ Մեզ մոտ Аманория գիշերը հիմնականում հավաքվելու է երիտասարդությունը։ Մենք կազմակերպելու ենք ուրախ խաղեր, մրցույթներ և իհարկե պարեր։ Մի խոսքով, մեր հյուրերը կարծես թե հայտնվելու են հենց Ձմեր Պապու տնակում։ Лески. В общем, у нас будет домик Деда Мороза здесь. Ռուսական ամանորյա սեղանը կարելի է դատարկ համարել, եթե այնտեղ բացակայում է Աղցան Օլիվիեն։ Եվ այսօր մոսկովյան ռեստորաններից մեկում մեզ առաջարկեցին մի շատ հետաքրքիր բաղադրատոմս հենց այդ սալաթի պատրաստման։ Մինչ բաղադրատոմսին անցնելը, նշենք, որ ժամանակի ընթացքում հատկապես երիտասարդ ռուս տանտիրուհիները աստիճանաբար հրաժարվում են շատ ժամանակ անցկացնել գազօջախի մոտ, պատվիրելով կերակրի առաքում։ Այդ չարքում մեծ պահանջարկ ունի հատկապես պիցան, որը գարեջրի զուգակցությամբ հրաշալի տրամադրություն է ապահովում, հավատացնում են երիտասարդները։ Դե իսկ առավել ավանդապահների սուպրասեղանը անպատճառ պետք է զարդարված լինի շամպայնով, նարնջով և աղցաններով։ Вообще Новый год это семейный праздник, правильно? Նոր տարին ընտանեկան տոն է եւ ավանդության համաձայն ամեն ինչ պետք է պատրաստվի սեփական ձեռքերով։ Այդ առողությունն իր մեջ ունի խորհուրդ, ընտանեկան ջերմություն։ Հավաքվում է ընտանիքը, պատրաստում է զանազան համեղ կերակուրներ եւ համատեղ դիմավորում նոր տարին։ Դա համախմբում է մարդկանց։ Ռուսաստանում ամանորյա սեղանին ընդունված է անպատճառ մատուցել օլիվիե։ Այդ աղցանը պատրաստման տարբեր բաղադրատոմսեր ունի եւ այն պատրաստելիս կարելի է առաջնորդվել երևակայությամբ։ Ընդունված է օգտագործել եփած միս, սակայն կարելի է նաեւ փոխարինել երշիկով կամ կիսամարինացված սաղմոնով։ Այսօր ես պատրաստելու եմ հենց այդ ձկնատեսակով։ Պետք է չմոռանալ, որ այս դեպքում թթու վարունգի փոխարեն անպատճառ պետք է օգտագործել թարմ վարունգ։ Այն հրաշալի համային զուգակցում ունի ձկան հետ։ Բաղադրիչները մանր քառակուսիներով կտրատելուց հետո դրանք խառնում ենք, ավելացնում մայոնեզ և տեղադրում ափսեի մեջ։ Եվ քանի որ սա ամանորյա աղցան է, կարելի է ավելացնել նաև կարմիր ձկնկիթ, քանի որ ձկնկիթը ռուսական սեղանի խորհրդանիշներից մեկն է։ Всё, салатик готов. Приятного всем аппетита. Այսքանը, հուսանք, որ եկող տարվա հետ կապված հորը տեսական կանխատեսումները չեն իրականանա և 2012-ը պատմության մեջ կգրանցվի որպես աննախադեպ առաջընթացի տարի։ Մաղթում ենք ձեզ տոնական տրամադրություն և ամենայն բարիք։ Կհանդիպենք։